text and the context. Հիմա խոսել ենք տեքստի ու կոնտեքստի մասին։ Open up your Bibles to Ephesians, this time in chapter 2, verse 1. Բացենք Եփեսացիների գլուխը։ Now, what we want to do in chapter 2 here, we want to try to find and see, is there a logical block about 10 verses long in chapter 2? Okay, so it can be plus minus, but that's what we're looking for at first. Let's try to find a logical block that would start with verse 1 and include preferably no more than 10 verses. It's okay. Not posting the neck, not out of a stars, post kind of block. Hենց առաջի խոսից կարող ենք սկսենք ու տեսնենք առաջի բլոկը որտեղ է ավարտվում։ Tell me what you would propose. Verse 1 through 8. Առաջինից մինչև որ խոսքը։ 1 to 3. Okay. 1 to 3. Okay. Why? Ինչի? Չեսնաս մտածում։ Հա? Ինչի ես մտածում։ Ինչի ես մտածում։ Գիտեի էվը։ Մենք արդեն սովոր ենք մյուս դասախոսներին, դա բացում է որ դες Հիմա ասեմ, ոնց որ this is how you need to form your answer. Okay? This is a hint. Because in those verses there is this theme that pulls everything together. Որովհետև այս խոսքերի մեջ այս թեման կա կամ այս մի գաղափարը կա, որ ամեն ինչ իրար է կապում։ So why verses 1 through 3? Այս մտքումդ բարելով հիմա կարաս ասես թե ինչի 1-ից 3 խոսքեր են։ 1-ից 3 խոսքերի մեջ դու ասել որ într-un թեման է խոսվում, Համար կապում է։ Nature of a logical block is there's an idea that is discussed within that block. Հենց այդ տրամաբանական բլոկի միտքը, որ այդ բլոկի մեջ նույն գաղափարի մասն է խոսքը։ Որովհետև այստեղ ցուցակալի ոնց որ մեր նախկին ով լինելը, ով էինք մենք նախկինում, Because it talks about our past or our past. So life. Քրիստոսից առաջ կյանքը։ Right? Okay. If we wanted, that's one possible block. Is there another block that we could join to that one? That would still join to each block որ կարող ենք միացնել այս մեկին։ The next block would be 4 through what? 4-ից մինչև որտեղ։ 4 through 6. Okay. And what's our theme there? Եվ որն է տեղի գաղափարը։ մենք ինչպիսին ինչ օրից Քրիստոսն How were we and what did Christ do? Okay. So our life in Christ. Քրիստոսի մեջ մեր կյանքը, or life with Christ. Քրիստոսի հետ ավելի մեր կյանքը։ And what was the purpose of that? Okay. Ոնց որ ինձ թվում է ոնց որ միջև 9 լինի 4 through 9. Okay. 4 through 9. Ինչի եմ տենց մտածում, ոնց որ առաջինից 3-ում ցույց է տալիս մեր նախին վարքը, 1 to 3 it says before Իսանց Քրիստոս, հետո ցույց է տալիս որ շնորհքի միջոցով փրկվել ենք, through grace we Իսուսի միջոցով, ոնց որ Պասեոս համարը ցույց է փրկվել ենք ինչի համար։ and first shows what we were saved for. Okay. Okay. Through 9 or through 10? Մինչև 9 թե մինչև 10 ոնց ես մտածում։ Որ հարցած դոկտորը որ տենց հարցատալի արդեն մտածում է երևի սխալվել է Maybe 4 through 10, but I think
think our brother's onto something here. Միգուցե 4-10, բայց մեր հոսակ աղբերը մի բան գտելա։ Maybe under 4 through 10, are there two parts? Or are there other parts? Միգուցե 4-10 էլի մասեր կան։ 4-ից միջով 10։ Ոնց որ ինչ եղավ ձեզ հետ, What happened to ինչ նպատակով եղավ, why did that ինչպես կամ ինչի բանական չէ, and how or basis of what that happened. Okay, if I understand you, you're going like that, correct? Since that's what То, что произошло, почему произошло, и Да. или на основе. So, once again, we have a large logical block Երկին ունենք մեծ դրամաբանական բլոկ, that is composed of smaller logical blocks. որը բաղկացած է ավելի փոքր That's դրամաբանական what I'm բլոկներից։ saying. So we're not inventing anything here, Ինչ որ բան չի հայտնագործում ստեղ, but we really do have 1, 2, 3, 4, maybe 3 would be better to say. Big blocks, sub-blocks. We have one big block. ունենք մեծ բլոկ, մեծից մինչև 10, բայց դրա մեջ կարող ենք ասել, որ 3 ենթաբլոկ ունենք։ Now, would it be okay to preach 1 through 3? Նորմալ կլինի քարոզել 1-ից 3-ը։ Question is, do you have enough information there to make a good sermon? Հարցը նրանում է կանում, թե արդյոք այս խոսքերի մեջ բավականաչափ դերակատվություն կա, որ լավ քարոզ ստացվի։ Or do you only have enough for a good point? Կամ արդյոք սա բավական է ուղղակի մի լավ միտքի համար։ Okay. Question again. How much time? 10 minutes? Ես նենք հարց 10 րոպե միգուցե սննդան։ No problem. Ընթեր չկա։ Okay. 15 minutes? 15 30? Yes. Yes, you're not going to have enough here for 30 minutes. 30 րոպեի համար բավականաչափ չի լինի ստան։ So you might be better to go 1 through 10 if you're doing 30 minutes. Այսօր եթե 30 րոպե է խոսքի համար տրված, ավելի լավ է If you 1-ից have 10։ less minutes, you could do 1. Եթե ավելի քիչ ժամանակ կա, միգուցե կարելի անում 1-ից 3։ Does that make sense? Հասկանում եք ինչ մասն է խոսքը։ Okay. So we're going to assume we only have 10 to 15 minutes. Շատ լավ, ենթադրենք ունենք 10-ից 15 րոպե ժամանակ։ I know that's almost an insult to only give you 15 minutes. Իրանդ կարելի ասես վիրավորենք 10-ից 15 րոպե ժամանակ։ You're Bogoslovia already, so Արդեն աստվածաբանները այդպես վերել։ but just so it's a little easier for you, we're going to first work with 1 through 3. Բայց դա գործը հեշտացնելու համար փորձենք 1-ից 3-ի վրա աշխատել։ We're assuming we only have verses 1 through 3 in the text. 1-ից 3 ունենք միայն դա Now, we're going to read that text. Հիմա կարդալու ենք այդ What I խոսքերը։ want you to do, and you have to help each other, but let's do this. If we can, 3 of you read it in 3 different Armenian translations. Լավ կլինի, որ ձեզնից 3-ը կարդակ 3 տարբեր հայերեն թարգմանությունները։ Now, let me give you some hints before we do that. Մի քանի հուշում տալ ձեզ, ինչով սա անելը։ Okay. You typically are going to want to read that verse about 5 times, or your passage 5 times. Այս հատվածը որը կարդում եք, լավ կլինի, որ կարդաք 5 անգամ։ And you're going to want to read it in at least 3 different translations. Եվ գոնե լավ կլինի կարդալ 3 թարգմանությունները։ So, what are we trying to notice? We're trying to notice what is the style. Ինչ ենք ուզում նկատենք, ուզում ենք տեսնենք, թե ինչպիսի ոճ կա։ Is this literal speech or is it figurative speech? Արդյոք բառացի է խոսում, թե փոխաբերական իմաստ։ Figurative has pictures in it. Որովհետև փոխաբերական իմաստը պատկերներ են իր մեջ ներկված։ If my wife says, Dan, you're very smart, Եթե կինս ասում է, դեն դու շատ խելացի ես։ that's literal speech. Դա ներողություն բառացի է խոսում։ If she says, Dan, our dog is much smarter than you, that's figurative speech. Եվ ինքը ասում է, մեր շունը քեզնից ավելի խելացի է, դա շատ փոխաբերական է։ Do you understand the difference? Okay. Հասկացաք։ Literal, figurative. Բառացի փոխաբերական։ Okay. Is it a teaching passage Արդյոք ուսուցում կա այս հատվածի մեջ, that tells us what should be, որ
that tells us what must be or what. Որը ասում է ինչ ինչպես պետք է լինի։ Okay. So if it's a teaching passage, it will tell us what should be or what must be. Եթե դա ուսուցում է, պետք է ասի ինչը պետք է ինչպես լինի, ինչ որ բան պետք է այս կերպով լինի։ Maybe it's history. Story. And this pictures what was or what happened. Եթե ցույց է տալիս թե ինչ է եղել կամ ինչ է տեղի ունեցել։ Not everything that happened in the Bible is normative for our lives. Եվ այն ամենը ինչ որ Աստվածաշնչում տեղի ունեցել մեր կյանքի համար նորմատիվ չի։ So we have to decide. Այսօր պետք է որոշենք։ We have to know, is it a story or is it a teaching? Պետք է հասկանանք արդյոք սա պատմություն է թե ուսուցում։ Is it literal or is it figurative? Փոխաբերական թե ուղղիմաստոր։ Is it Old Testament or New Testament? Կտակարան։ Okay, so those are some basic questions we ask. Սրանք հիմնական հարցեր են, որ մենք ուզում ենք տալ։ Then we're going to look for what is the style, and we're going to look for what's it talking about? What's the main theme that's being discussed? Սկզբում պետք է նայենք իր ոճը եւ հետո հիմնական թեման, թե ինչի մասն է խոսքը լինի։ And why would that theme have been important to the people that first heard it? Եվ առաջի լսողների համար ինչն է կարևորությունը այս հատվածի առաջի լսողների համար։ We want to think about what's the main lesson that's taught here. Որն է հիմնական դասը, որ այստեղ տրվում է։ Then we want to think about why did this author say this or write this to these people at that time? Եվ ինչի համար է հեղինակը այս մարդկանց այս ժամանակին գրում այս հատվածը։ And what's the structure? Եվ որն է կառուցվածքը։ So we're looking at the theme, we're looking at the main lesson, we're looking at the writer's purpose, and we're looking at the structure. Նպատակին եւ կառուցվածքին։ Why? Because eventually the theme of the passage will become the theme of the sermon. The lesson of the passage will become the lesson of the sermon. The structure of the passage will become the structure of the sermon. And the purpose that it was written by in a little different form will become the purpose of the sermon. Ինչու որ այս 4 հիմնական բաները what was the first one? The first one, the theme of the passage becomes the Թեման եւ հիմնական դասը նպատակն կառուցվածքը հատվածի, հենց դառնալու են մեր քարոզի թեման հիմնական դասը նպատակով կառուցվածքը։ So we're going to look at all those things. Այս բոլորը հիմա կնայենք։ And when you're looking at them in various translations, Եվ տարբեր թարգմանություններով երբ որ նայում ենք you սրանք, want to notice at least two things. մենք ուզում ենք երկու բան կարող պետք է նկատենք։ You want to notice where the translations agree. Առաջինը արդյոք թարգմանությունները համաձայն են միմյանց հետ։ So if they all agree and are saying about the same thing in these spots, then you know, okay, this is the general way to understand this passage. Եթե բոլորը նույն բանն են ասում, ուրեմն կարող ենք ասել, որ ընդհանուր առմամբ այս կերպով կարող ենք հասկանալ այս հատվածը։ You also want to look at their areas of disagreement. Նաև ուշադիր լինենք, թե որտեղ կա անհամաձայնություններ։ Okay? Typically, these will not be big areas of disagreement. Հիմնականում սրանք մեծ բաների շուրջ չեն լինի։ You can even think of it as how are they alike, how are they different. Կարող ենք նույնիսկ այսպես նայենք, ինչով են նման, ինչով են տարբեր։ Okay? Where they differ, it may be in words that are used. Եվ ինչով հիմնականում կտարբերվեն օգտագործված բառերով։ They may use synonyms. Օգտագործեն հոմանիշ բառեր։ So if there are 4 different words used or if there are 3 different words used in 3 different translations, Եթե 3 տարբեր թարգմանությունների մեջ 3 տարբեր բառ օգտագործված, but they all mean basically the same thing, բայց իրենք քիչ թե շատ նույն բանն են նշանակում, you already know, oh, I have 3 different ways of expressing this idea when you preach. դու կարող ես իմանալ, որ երբ որ քարոզում ես 3 տարբեր բառով կարող ես նույն միտքը արտահայտել։ So they may differ in words. Այսինքն բառերը կարող են տարբեր լինել։ They may differ in structure. Կառուցվածքը կարող է տարբեր լինի։ One may end a sentence here, and another may make it longer. Մեկը կարող է ավելի կարճ նախադասություն արտահայտի, մեկը կարող է ավելի շատ երկարացնի։ So you're looking at words and you're looking at structures. Այնպես որ նայում ենք բառերին եւ նայում ենք կառուցվածքներին։ How are they alike? How are they different? Ինչպես են նման եւ ինչպես են տարբեր։ Okay, understand? Հասկացանք։ Okay, we're going to read it in 3 different translations, and I want you to think, maybe make notes to yourself or in your mind. 3 տարբեր թարգմանություն կարդալու ենք, ու կարող եք նշումներ անել ձեր համար։ And how are they alike? How are they different?
Ինչպես են իրենք նման եւ ինչպես են տարբեր։ Ephesians 2:1-3. Frank Bartzel. Yeah. So we read this aloud, that would be good. That's what I was suggesting. So եթե բարձրացնենք արդեն դա կլինի։ If we have more than that, let's read it at once. Yeah. How many translations do we have? That's good. Let's do this. Եվ նա ձեզ կենթանացրեց, որ մեռած էիք հանցանքների ու մեղքերի մեջ, որոնց մեջ մի ժամանակ քայլում էիք այս աշխարհի ընթացքում։ Ըստ օդի իշխանության իշխանի, այլ ոգու, որ հիմա ներգործում է անհնազանդության ոգիների մեջ, որոնց հետ մենք բոլորս էլ մի ժամանակ քայլում էինք մեր մանրավոր ցանկություններով, մարմնի և մտքի կամքը կատարելով, և բնությամբ ուրիշների նման վարդության ոգիներով։ Եվ դուք մեռած եք ձեր հանցանքների ու մեղքերի մեջ, որոնցում մի ժամանակ ընթանում եք ըստ այս աշխարհի, ըստ օդի իշխանի իրավիճան, այն ոգու, որը գործում է անհնազանդության ոգիների մեջ։ Նրանց մեջ մենք յետք արժանանակ շփվում էինք մեր մարմնի ցանկություններով, մարմնի մտքի կամքը կատարելով, և ցասման զավակներին իբրեն, ինչպես եւ այլն։ Անցյալում դուք հոգեպես մեռած եք ձեր հանցանքների և մեղքերի հետևանքով, ապրում էիք այդ մեղքերով, այս աշխարհի սովորության համաձայն, հնազանդվելով սատանային, որը մթնոլորտում գործող ոգեղեն ուժերի իշխանն է, և այժմ գործում է Աստծուն անհնազանդ մարդկանց մեջ։ Մենք բոլորս էլ մի ժամանակ նույնպես անհնազանդ էինք և մարդկային բնությանը հատուկ ցանկություններով էինք ապրում, կատարելով մեր մարմնի ու մտքի բոլոր թափանցիկները, և մյուսների նման իսկապես արժանի էինք Աստծո պատժին։ Եվ դուք որ մեռած եք հանցանքների ու մեղքերի պատճառով, որոնց մեջ մի ժամանակ ընթանում եք այս աշխարհի սովորության համաձայն, ըստ կամքի այն իշխանի, որ իշխում է օդային տարածությունից, այն ոգու, որ այժմ ներգործում է ապստամբ որդիների մեջ։ Նրանց թվում նաև մենք բոլորս մի ժամանակ ապրում էինք մեր մարդկային ցանկություններով, մարմնի ու մտքի կամքը կատարելով և էության բարկության արժանի որդիների ենք մյուսների պես։ Եվ նա ձեզ կենթանացրեց, որ մեռած էիք Now, we're going to go verse by verse, and we'll go similarities, differences. We don't have to write it out in full up here, but just what did you see? Let's start with verse 1. What was similar? In other words, was the theme in verse 1 the same in all of them? Тема, которую поднималась, такая же? Եվ ողս ու դինում արանդասրային ասում ու նեղացային իշտ անցանքների ու մեղքերի պատճառով։ Okay, that because they're sins. Okay. Same thing in all of them, right? That go to okay. Ունանի թարգմանությամբ հոգեպես Spiritually dead, like Okay. translates. So it says more spiritually dead. Yes. Okay. Okay. So that would be here dead in sin, here spiritually dead. Reveal the differences. я думаю, это смысловой перевод. Okay. So, dead in sin. Dead in sin. And then here we have that nuance that's added up spiritually. It added spiritually. Okay.
Желаю удовольствия. Вообще-то, Okay, well, that's so I think it'll be each kind of chance. Okay, let me ask you this. In your versions, Թարգմանությունների մեջ does it say? What language could it be? Is this past, present, or future in terms of? Սա անցյալ է, ներկա թե ապագա։ Անցել է, Անցյալ։ So it's in the past. In the past. So everywhere it's in the past. Okay. Any other differences that you saw? Այլ ինչ տարբերություններ կա որ նկատեցիք։ Կա որ նույն հանցանքների ներքեր։ Հանցանքներ կա։ Ստեղ դեր կա, հա։ Չէ, Ուղղակի դրանից է։ Բայց այստեղ մենակ օտակի կենթանացած բառն վերացրած, որը չկա։ Բայց Դա կան նշի որպես տարբերություն։ So one of the translation says make it live, but it's like it made clear that it's added, like it's in different. Okay. Yes, yeah. That's kind of fun. Should we mention it or Okay. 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 So should we mention it or no? Yes, go ahead and mention it, because what that will show you is if Aram Bilenk at that's if there are things that are added, you're dealing with a less literal translation. Որովհետև երբ որ ավելացված ինչ որ բաներ կան, ուրեմն ավելի ինքը բառացի թարգմանություն չի, իմաստային թարգմանություն։ We'll talk about that some more, but here it is literal. Դրա մասին ավශ්‍යակ խոսենք, բայց այստեղ հիմնականում բառը Try to pass along the form and the meaning in the original. Մենք որ ուզում ես օրիգինալի եւ իմաստը եւ նաեւ բառացվածքը փոխանցես։ There are only these words, so there will only be equivalents in the new translation. Այս բառերը կան, այնպես որ այդ բառերի համարժեքն ենք օգտագործում մեր լեզվով։ And as much as the language will allow, we keep the same words in the same order. Եվ ինչքան որ թույլ տա մեր լեզուն, այդ բառերի կառուցվածքը հերթականությունն է նույն կերպով զբաղենք։ Form and meaning. Ինքն եւ ֆորմատը եւ նաեւ իմաստը։ All the way over here is a I'm Armenian, so go ahead, sir. Okay, good. Is your Smith Savoy translation? So իմաստային թարգմանություն։ Okay, here the form is not important. Որ այստեղ այդ կառուցվածքը այդքան կապ չունի։ What's important is you have dynamic equivalent, is the technical term, but you're trying to pass the meaning across. Որ ուզում ես փոխանցես իմաստը։ Okay? Many translations are going to be somewhere here in the middle. Շատ թարգմանություններ մեջտեղում են գտնվում այս երկուսի։ They preserve the form, but the meaning is more important. Որոշ չէ որ պահում են իր ֆորմատը, բայց իմաստը ավելի կարևոր է։ Okay. Over here, Այս կողմում you don't have any new ideas added in. ոչ մի նոր գաղափար չես ավելացնում։ There's almost no interpretation added. Գրեթե ոչ մի մեկնություն չկա ավելացրած։ Over here, there's quite a bit of interpretation added. Այս մյուս ծավալում շատ մեկնությունը շատ է։ Now here it can be good interpretation or bad interpretation. Եվ դա կարելի է լավ մեկնություն, բայց կարելի է լավ վատ մեկնություն, բայց And here in the middle, շատ մեկնություն կա։ you Եվ have մեջտեղ a little interpretation. մի քիչ մեկնություն։ Now way over there is a paraphrase. Եվ այս մյուս ծայրում paraphrase-ով կա։ It doesn't really, the form can change and the meaning can change. Եվ փոխում է եւ ֆորմատը, եւ փոխում է իմաստը։ So, if you get past here, Եթե ստեղից անցնում ես the արդեն, value in sermon preparation goes down այդ քարոզի ու քարոզին պատրաստորի արժեքը միանգամից իջնում է։ because it becomes a very subjective interpretation. Դա շատ սուբյեկտիվ մեկնություն է ստացվում դա։ Very often because the paraphrase is done by one person. Շատ ժամանակ որ այդ paraphrase-ի թարգմանությունը ինչ որ մի մարդ կա։ Okay, so you primarily want to stay in this range. Եվ հիմնականում այս սահմանում ենք ուզում մնալ։ These are the literal word for word. This is the idea for idea. Սա
այս ծայրում բառ, այս մյուս ծայրում միտք։ So, your translation may be more helpful when we get to interpretation than the other translation. Քո թարգմանությունը, որ Հովնան օգտագործում էր, ավելի կարող է շատ օգնություն կարատա, երբ որ փորձում ենք մեկնենք խոսքը։ But you may not want to read your translation from the pulpit. Բայց միգուցե, երբ որ քարոզում ես, այս թարգմանությունը լավագույնը չի If կարդալու։ you look, here's our literal, here's our word for word idea for idea. Երբ որ նայում ենք բառ, սկեսնուսը Here are my գաղափարական։ notes is- This is the idea of translation to read from the pulpit. Սա որտեղ քիչ է այդ մեջտեղում իդեալական թարգմանությունն է, որ կարանք օգտագործենք ամբիոնից։ I want you to understand from the pulpit. Ես ուզում եմ ճիշտ հասկանալ, որ ամբիոնից Not in your personal life, but from the pulpit. ոչ թե քո անձնական personal ժամանակ, այլ հենց ամբիոնից։ Why? Ինչի համար։ People that have a word for word Այն մարդիկ, ովքեր բառ can follow you if you read the Spanish. կարող են քեզ հետևել, եթե այս մյուսն ես կարող։ And even people who have an idea for idea can follow you. Եվ նույնիսկ այն մարդիկ, որ միտք, այս մյուս թարգմանությունը էլի կարող են քեզ So you հետևել։ don't immediately offend these people or these people. Այնպես որ չես վիրավորում ոչ այս մարդկանց, ոչ այն մյուս խմբին։ Now, if you read from this kind, Բայց եթե այս տիպի թարգմանություն ես կարդում, some people will already not want to listen to you because it's too different than what they're looking at. որոշ մարդիկ չեն ուզում քեզ լսեն, որովհետև իրենց կարդացած թարգմանությունից շատ տարբերվում։ So, what do I say? Recommendation. Այսօր ո՞րն է իմ առաջարկը։ Pick a translation that's kind of here in the middle Ընտրեք ինչ-որ մի թարգմանություն, որ ինչ-որտեղ մեջտեղում է գտնվում։ as the main one you preach on. Եվ հիմնականում քարոզեք հենց դրանից։ But use other translations when you come to interpreting the Բայց text and օգտագործեք explaining it. մյուս թարգմանությունները, երբ որ փորձում եք բացատրեք տեքստը, հասկանաք Any questions about that so far? հարցեր կան այս մասին։ Okay. Any other things you noticed? Similarities or differences in verse 1? Ինչ-որ այլ verse-ը Just one. առաջին խոսքում էլի կան ինչ-որ նմանություններ կամ տարբերություններ։ Այստեղ ասում եմ ձեր հանցանքների ու մեղքերի հետևանքով մեռած որ հետևած As a consequence of your sins and Okay. yeah. Okay. Once again, interpretation. But it's- Տեսնենք որ դա մեկնություն է։ Now, As a consequence of yeah. as a consequence for Այդ հետևանքով հետևանքներն է։ Հիմա ինչ դու ոնց եք դնում։ Դա տարբերություն է, ավելի շատ ավելացված է։ Տեմպայի մեջ ճիշտ հարցը չէ նման թարգմանությունները ավելի լավ չի ոնց որ նորադարձների բանդա որ իրան կարող են ավելի իրանց հասկանալի հեշտ լինի Meaning by meaning, those instances translation find it good to give newcomers, like newborn Christians, but Yes. you will understand. they're easier for them to read. Ավելի հեշտ է որ գաղափարը համար բնականաբար։ But teach them that a translation is a translation. Բայց սովորեցրեք որ թարգմանություն։ So the Bible is the Bible and a translation is a translation. Աստվածաշունչը իս թարգմանություն You don't want to scare them, but you do want them to be humble Բայց պետք է որ խոնարհ and to realize this brother reads from a different translation, but he's still a brother in Jesus. Միգուցե այս եղբայրը կարդում ուրիշ թարգմանությունից, բայց Հիսուս Քրիստոսի մեջ ինքը դեռ իմ աղբերն է։ I know that sounds crazy, but it can happen with young converts straight from the world, especially. Գիտեմ որ միգուցե տարօրինակ է թվում, բայց նոր ապաշխարած մարդկանց հետ սա պատահում է։ The first translation you give a non-Christian who's just got saved is the Bible to them. Այն թարգմանությունը որ տալիս ես իրենք իր առաջի թարգմանությունը այդ Աստվածաշունչը է։ So make sure it's a good idea for idea translation. Այսօր այնպես արա որ լավ թարգմանություն է, ինչնայած որ մտքային է։ Այս տարբերությունը շիրում եք հետևան ինչ Հետևանք։ բայց դա տարբերությունը բայց ինչ բառ է վերքերի հետևանքով ցույց Իմ մոտ ճիշտ ասած մի հատ տարբերություն կա առաջի համարի մեջ, բայց ուրեմն նոր վերանայված Արարատյան թարգմանությունը կա դեմս, առաջի համարը սենց է ասում, եւ դուք որ մեռած եք հանցանքների ու մեղքերի պատճառով,
In translation, it says, because of your sins, transgressions, yeah, Իսկ օրինակ ամերիկյան ստանդարտի մեջ այստեղ ասում է and you did he make alive, էսի գրած է italic վիճակով, այսինքն եւ նա ձեզ կենթանացրեց հայերեն այսպես կլինի, երբ դուք մեռած եք ձեր մեղքերի եւ հանցանքների պատճառով, դա արդեն սովորական է գրած, բայց այն առաջի մասը որ կարդացի, որ նա ձեզ կենթանացրեց, դա թափանցիկ է գրած, ուզում եմ հասկանամ, էսի այսինքն բնակրում չկա, թե որոշի մեջ կա, որոշի մեջ չկա, դրա համար է սենց։ Այս այդ կենթանացրեցը առաջի խոսքի մեջ է։ Այո։ Yeah, so in NASB it says made alive, like just say another translation, but in NASB it made here it's in current speed. Okay, let's move to the verb again. Yeah. Now I hope that you're already feeling why it's important to read it in various translations. Yes, I do. Այո, այո։ Let you know what others may be reading in their Bibles. Two, it raises questions. What does this mean? Okay, verse 2, similarities and differences. Ապրում էի քայլի մետքերով, այս սրտորության համացայն, նազանվելով, միտեղ ասմա սատանա, միտեղ բան, օթի իշխան, չէ? Ըստ կանքերի շանի որ իշխում է։ Դեռ է սատան Yeah, հայա։ In one place it says it's mentions Satan specifically. In other places it says the ruler. It's here. Սատանային վեր մոտորում օթերը դուզեր իշխան։ One, it's a difference here. In one, it just says the prince of the air. The other one says Սատանը մի հատ էլ ասում է սատանը Այսինքն ստեղ մեր բան դեր չէ, նմանություն շունի։ Բայց օթի իշխան ու սատանան պետք է նմանության տակ գրեն։ Օթի իշխան սենտը գրում։ Օթի իշխան ապրում։ Now, in the beginning of verse 2, still past tense. Երկրորդ խոսքի սուտում դեռ անցյալ ժամանակա So this is life before Jesus. Սա կյանքը միջև Հիսուսը we make sure it's past in all the translations. Like once at a time. There was time. That made me think of it. Yeah, so Այստեղ տարբերակ սկերուլերից նույն բանը տարբեր ձև է։ Նույն բան իշխան սատանային իշխան նույնն է, բայց տարբեր ձև Different ways of saying Satan. He's also called the accuser. But I think the emphasis here, when we get to interpreting it, is on the fact of his influence on vessels. It's just a bunny bread, change here, but buying cost to master bread. Միտեղ ասում է այժմ, միտեղ ասում է հիմա, որ ասում է այժմ գործում է, անհնազանդ մարդկանց մեջ։ Հիմա նման է։ So this is like there's now words or currently words. Basically, it's in with synonyms. Okay. So you got synonyms there. How many should I get that? Ասում անհնազանդ մարդկանց մեջ։ When it comes to talking about Satan, talking about the prince of the air, how, okay, go back. It says in the first part of your verse, you used to do this, right? Everywhere it says that, right? So this is a consequence, or this is a consequence, right? Okay, how does yours picture the work of Satan? Is that the Regina, is that the reason for it?
Արդյոք այդ սատանի գործը դրա պատճառն է։ Ըստ այս իշխանի, ըստ according. Okay, according to. Okay. Here it says according. Okay. So it's not Regina, it's not the Այդ reasoning. պատճառը։ It's you are acting the way he acts. Դուք անում եք այնպես ինչպես ինքն անում։ Right? Okay. But here, Is that how it is in all your translations? Is it that way? Is it like according to? Is that how it's translated? Բոլոր թարգմանությունները այսպես։ still as համաձայն ըստ Yeah. Ստեղն է համաձայն։ Okay. So it's according to say So you can be pretty sure it's you're living like he lives. Այսօր կարող հասկանանք, որ դուք ապրում եք այնպես ոնց որ ինքն է ապրում։ Any other similarities or differences in the two? Ուրիշ նմանություններ կամ տարբերություններ երկրորդ համբերներ։ ինչ կարելի է գրել ըստ կամ համաձայն որոնի չինա Ըստ ու համաձայն ըստ կոնտեքստի սայնի կամ Համաձայն սովորության։ But then we look at the գործումը we look at the second part it says now he works Okay. later works Okay. Ես So մասն են ներկայ the work of the prince of the air is current. yeah Right? Այսինքն հիմա այժմ ներգործում է։ Is that the way it is in all the translations? Բոլոր թարգմանությունների մեջ է այդպես։ Երկրորդի վերջին մասը։ Okay. հիմա Հիմա, այժմ հիմա, Okay. այժմ Okay. So we used to act this way, but he is still doing this. yeah Մենք այս կերպով ենք ապրում, բայց ինքը դեռ ներգործում է, դեռ անում է այս բանը։ Okay. And who is he acting? In whom is he acting? Եվ Is he doing that? մեջ է այսպես ներգործում։ Abstam որդի։ անազանություն դրել Ստեղ անհնազանդ, դեր ինչ ասում։ Անհնազանդ, խոսել։ Now I want you to stop and realize how much you're noticing just by comparing translations. Rozumiem, że պատկերացնեք թե ինչքան բանի եք ապրում մենակ թարգմանությունների երեքան մատելով։ What I do when I'm doing this on my computer, Ես ինչ եմ անում իմ I համակարգչում։ copy the entire block, logical block, in the text I'll read from the pulpit. Միանգամից բլոկը կոպի եմ անում, եւ նրա համար երբ որ կարդալու եմ դա ամբիոնից։ And then below, I will copy from 4 other translations. Հետևաբար նաև գտնեմ 4 տարբեր թարգմանությունից։ And then I'll come back. And like here is letters. Okay, that's how it is in the text. Okay, these are words from the text. Եվ դասնում եմ բառերը, որ կան տեքստում։ In that translation, I'm going to read from the pulpit. Excuse me. And these are the words that are in that translation. I'm going to read from the pulpit. Եվ հենց այս բառերն այս թարգմանությունն է, որ ես ուզում եմ կարդամ, երբ որ ամբողջ եմ խոսում։ When I come along, oh, here's a word, and in another translation, there's something different. Եվ երբ որ ցանկացած բառեր, որ կա այս թարգմանության մեջ, բայց ուրիշ թարգմանության մեջ ուրիշ կերպով ասվում է, And paste. ես There's like this. ու դնում եմ այս թարգմանության մեջ փակագծերի Immediately, I have that difference preserved. եւ այս կերպով է տարբերությունները պահվում են։ It's written with a dark type. Այս սորական շրիֆտով է գրած։ This is not bold. Իսկ ես հաստ շրիֆտով չի։ Սերտիկ հասկացա, ինքը իր հիմնական թարգմանության մոտ ուղղակի ավելացնում է, ինչից որ ամենի բառը And you թարգմանություններից վերեզը ստարեց։ Or was I working through the text? This is just my method of preserving what I see. Այս իմ մեթոդն է, որ կարողանամ պահպանեմ այն ինչ որ տեսնում տարբեր թարգմանություններ։ Plus, when I get ready to preach, I leave that text with the little additional information. Եվ հետո երբ որ ես քարոզում եմ այս տեքստը, իրենց թողնում եմ մի քիչ որոշ չափով So I can quickly remember ideas. որ կարողանամ հեշտ կերպով հիշել գաղափարները։ Does that make sense? Հասկանում եք։ Okay, let's go to any more differences or similarities in
2. If not, let's move to 3. Եթե երկուսում էլի նմանություններ կամ տարբերություններ չկան, անցնենք երրորդին։ Կարծում եմ չկան։ I think there's none in verse 2. Okay, how about 3? Ուսում բողոքի մար, պետք է հալի կամ մարամաս։ Միտը ասում որդի միտը մար։ Պետք է Իսկ միտը ասում որդի անհնազանդության որդի, միտը ոնց որ անհնազանդ մար։ It says people of rebellion, and other places says sons of rebellion. Okay. It's like a big Մահ դու որդի Որդին միշտ բանել չէ ցույց տալու։ Because son is something good than that person. Okay. Now, one question that I would have if I'm looking at verse 2 and 3 would be the following. Մի հարց, որ ես կունենայի երկուսին ու երեքին նայելուց հետևյալը կլիներ։ Okay, there's a verb in 2 Երկուսի մեջ մի բայ կա and a verb in 3. եւ մի բայ կա երրորդի մեջ։ In the translation I'm looking at, it's the same verb. Եվ այն հարմոնիզացիոն նայում եմ այդ նույն բառն։ In Russian, it's поступать. Ռուսերենում այդ պաստուպից բառն։ Դες ռադի։ Okay, okay. And normally that refers to something I do as a habit, as a lifestyle. Եվ հիմնականում դա նշանակում է ինչ որ բան վերացնող որպես սովորություն, որպես ապրելակերպ։ But my question would be, in the original, is that the same verb, or is it two different verbs that may have different nuances? Բայց իմ հարցը կլինի, արդյոք օրիգինալում նույն բառն է օգտագործված, թե երկու տարբեր բառեր են, որ կարող են նյուանսներ ունենալ։ Do you see how that could be important? Հասկանում եք, թե ինչի դա կարող է կարևոր լինի։ So I make myself a little note down below my text, check out the meaning of. Փոքր նշում կանեմ, այս բառի իմաստները միած ստուգել։ Our brother online, in verse 1, there were two different words used in an English translation for sin. Մեր եղբայրը, որ online է միացել, նշեց, որ երկու տարբեր բառեր կա օգտագործված մեր։ Այո։ Yes. If I was you, I would say, oh, I need to find out why there's two different words for sin in the English one if there's not in the Armenian translations. And what are the differences between those? Փոփոխարեն ես կուզեի իմանալ, թե ինչի համար է անգլերեն թարգմանության մեջ երկու տարբեր բառ, եթե հայերեն թարգմանության մեջ նույն բառն է օգտագործված։ Now, the one thing we mentioned is sometimes in one language there are more words for a concept, and some languages there are less words. Ինչպես ասացինք, որ ինչ որ մի բառի մի քարտայտելու համար մի քանի տերմին, մի քանի բառ կա, մի լեզուն, բայց մի ուրիշ լեզուն ուղղակի մի բառ։ I don't know if it's true, but I've always been told that in Alaska, the Eskimos in their language have 100 different words for snow. Եվ ինձ ասել են, չգիտեմ ինչքանով է ճիշտ, բայց Ալյասկայում էսկիմոսները 100 տեսա ձյուն բառի համար 100 տեսակ տարբեր Because they have all kinds of different snow. Որովհետև շատ տարբեր տեսակի Wet snow and dry snow and kind of wet snow is չոր ձյուն կա, թաց ձյուն կա։ those, sometimes in Greek there were more categories than we have. Ու նույն բանը կարանք ասենք հունարենում։ Երբեմն ավելի շատ կատեգորիաներ են, քան թե մենք։ Like you all know, they had 4 different words for love. Օրինակ գիտեք 4 տարբեր բառ կա սեր բառի։ My poor English language, one word, love. Այն հակառակ անգլերեն լեզուն մի բառ։ So we need to kind of get a feel for those things. You get some comparison, you get some ideas of interpretation already. Եվ պետք է սա հասկանանք ու որոշ գաղափարներ արդեն ունենք, թե ինչպես էս մեկնությունը պետք է արվի։ And very often you have new questions Շատ ժամանակ նոր հարցեր են ծագում։ that you wouldn't have thought about if you had not compared these translations. Որը չեն ծագի, եթե թարգմանությունները չհամեմատենք իրար հետ։ Okay? When it talks about how we act in verse 3, Երբ խոսքը գնում է թե ինչպես ենք մենք ապրում, what does it say about why we act that way? ինչ է ասում դրա մասին, թե որն է պատճառը, ինչու ենք մենք այդպես վարվում կամ ապրում։ Որտեղ մարմնի ու մտքի կամքն են կատարել։ Doing the will of flesh Okay. and mind. Okay. Thank you. Anything else? Բնությամբ այդպեսին ենք անգլերեն թարգմանություն ասում է by nature,
Okay, it was, yeah, it was very natural for us in our sinful state to live that way. Դա ունենք բնական է մեզ համար մեր մեղավոր բնության մեջ այդպես վարվել։ Okay. And in the end of it, what does it add anything else about this kind of behavior? Եվ վերջում ինչ որ կանց նկարագրում դրա հետևանքները the anger of God comes to the children of disobedience. Okay. You see, the idea of the sinful actions, the idea of judgment are in all of your translations probably, right? Ասում որ այդ մեղավորության ու դատաստանի գաղափարները բոլոր թարգմանությունների մեջ են։ Okay. Were there any unique things here? Any differences? Ասել ինչ որ տարբերություններ կամ յուրահատուկ բաներ կան։ It's okay if there aren't. Նորմալ է եթե չկան։ Because sometimes in a passage in one verse, there's a lot of differences. In another verse, there's not many differences. Որովհետև լինում է որ մի համարը տարբերվում է տարբեր թարգմանություն, բայց հաջորդ համարը բոլորովին նույնն է։ Անհրաժեշտ մարդկային բնությանը մարդ բոլոր խապատները Մյուսները նման իսկապես ավելի դասուպարներ։ Չի ասում որ չի ասում ցածման ճամբարության որ Մյուսները նման իսկապես ավելի կասո պատճառ։ Lessons of disobedience, as it says, were worthy of God's judgment. Yeah, judgment. Բայց դա ասում է այստեղ որ բաղկության ողորքիներ էին, ոնց որ Ռոմանի շահել է։ Բարբերա, բայց միտքը նույնն է, էլի չէ՞, կարանքից ասում։ Դեղով է պատժողը։ Who punishes? God does. Okay. But it says sons of disobedience, and it says were worthy of God's punishment. Okay. After reading those, we're going to try here. To summarize something here. How would you express what these three verses are talking about? The main theme, the main topic. Հիմնական գաղափարը, հիմնական միտքը այս երեք խոսքերի ինչն է։ Որ սաղի նման մեռած ենք։ We were dead as everybody was. Okay. Մարդան նշվում է մեղքը բողը։ It pinpoints sin. Okay. Our sinful condition before Christ. Մեղավոր վիճակը մինչև Քրիստոսը։ That would be a very happy sermon. Դա շատ լավ քարոզ կլիներ, չէ՞։ Okay. Now, it's interesting. All the words are past tense, right? Որ բոլոր բայերը That's what happened. So it's happening. That's why I said But could you use these three verses to preach to unbelievers? Բայց արդյոք կարող ենք օգտագործել այս երեք խոսքերը քարոզելու անհավատին։ Now, they were written to believers. Սա դեպած են եղել հավատացյալների։ it says now it is working. Okay. Որտեղ գրված է չէ որ հիմա ներգործում է դեռ ապստամբության որդիների մեջ։ So minimum, you would have to say, I'm preaching as a sinner to sinners, as someone who has been just like you. Գոնե պետք է ասես որ ես հարազում եմ մեկը ով եղել է մեղավորը որպես մեղավոր հավասարի։ Yeah. It doesn't. We say it's about sin. Does it describe our sins or more the consequences of our sins? Արդյոք սա նկարագրում է մեր մեղքը թե ավելի շատ մեր մեղքի հետևանքը։ More consequences. Okay. So you already have an understanding of the main theme, right? Շատ լավ։ Հիմնական թեման արդեն հիմնական միտքը հասկանում ենք արդեն։ You've already started understanding the details of the text. Եվ տեքստի մանրամասներն սկսել ենք հասկանալ։ Okay? So now our question remains. Եվ հիմա հարցը սրանում է Few technical questions. What kind of literature is this? Ինչ տեսակի հատված է հատվածը։ Ինչ what genre? Yeah. Ինչ ժանրի մեջ է։ Is it literal or figurative speech? Արդյոք բառացի է թե փոխաբերական։ Otish Like Prince of the Air. Okay. Whatever it A has. lot of figurative elements in there.
Is it a teaching passage or is it a passage that explains an event? Արդյոք ուսուցումա կամ ինչ որ իրադարձություն է նկարագրում։ Օրինակ մեռածը փոխաբերական է ըստ ինձ։ Okay, that is figurative. Մեռածը փոխաբերական է։ Հետո ասում է որ ցույց տա հիմա մեղավոր չեք է։ Սրանց որտեղ անցյալ It tells that past and how we're going to support it. որտեղ բակից ցույց տալի որ արդեն շնորհքով փրկված եք։ Because then it says that you're saved by grace now. Okay. Բայց ուղղակի այսինքն просто փաստավորված են գրվել։ But it's just a fact that was written down. Okay, okay. This is how you word. Now, Page later he's going to say what difference this makes. Ավելի ուշ նա կասի ինչու՞ն է փոփոխություն։ Okay. Now you've read all the way down through verse 10. Մենք կարդացինք մինչև 10-րդ խոսքը։ Read verses 11, 12, and 13. To you. Կարդանք 11, 12, 13 խոսքերը ձեր համար։ Ոնց որ այս երկրորդ գլխի 1-3 համարի նման բան է մտածում նույնը ցույց տա ավելի բացատրի One, two, please. Okay. ոնց որ ցույց տա այդտեղ որ ասում է ոնց որ կենքանացա կամ որ մեռած էիք իմաստը ոնց որ ավելի այդ վարիս համար կներեք իհարկե ցույց տա որ ոնց որ ով արեց ու մի That's shows everyone that what it is. Okay. Okay. When you read your context, you always want to ask yourself two questions. What is it talking about? Երբ կոնտեքստը կարդում ես երկու հարց կարող լավ կլինի հարցնել։ Ինչի մասն է խոսքը գնում։ And how should this affect my understanding of my text? Եվ ինչ կերպով սա կարող է ազդի տեքստի իմ հասկացության վրա։ So from verse 4 and following, 4 խոսքից հետո ինչի մասն է խոսքը գնում։ բնորքի grace. Okay. Talks about grace, talks about what Christ has done. Խոսքը մասին, Քրիստոսի գործի մասին։ Okay, now remember, back up, we already analyzed chapter 1, right? Հիմա առաջին գլուխարդն անալիզ ենք In our անում։ two logical blocks in chapter 1, what did it talk about? Երկու բլոկների մեջ առաջի գլխի ինչի մասն է 1 խոսքը։ 15, 23. 1-ից 14, 15-ից 20 առաջի գլուխ փրկություն salvation And եւ Պողոսը ալտում է որպեսի ճանաչեն okay. That salvation that they ավելի լավ հասկացություն են փրկության վրա արդեն ունեն։ So what's Paul doing here in 2 then? Եվ ինչ անում հիմա Պողոսը երկրորդ գլխում how the salvation reached this people. Okay, so he's going back to the theme of salvation again. Earlier he talked about what God has done. կան մտածենք որ հիմա ստեղ նորից որ առաջին տեղում հայր որդին սուպոկրի երոշտության գործ ընդեցուցեց այս հատվածում է երոշտության It was it continues about what Trinity does, like in the first chapter, it showed that, and then it continues. Okay. So we've asked our 2 questions. What's said? How does it help me understand? Normally, the context will not change the basic meaning of your text. But it will help you clearer to understand the content of the message of the text. So our text talks about our sinful condition before Christ. The context is not going to make our text talk about marriage. It's not going to make us talk. It's not going to make our text talk about church leadership. So it's not going to radically change the meaning of the text. Okay. You remember, where 2 or 3 are gathered, I'm with you.
Հիշեք, որտեղ երկուսն ու երեք հավաքված են, ես նրանց Okay, the promise is of God's presence, right? խոստումը Աստծո ներկայությունն է, չէ՞։ The context doesn't change that promise of God's presence, Կոնտեքստը չի փոխում Աստծո խոստումը, որ իր ներկայությունն է but ընդհանուր։ it clarifies when we can expect His presence. Բայց հստակեցնում թե երբ կարող ենք ակնկալել իր ներկայությունը։ When 2 or 3 witnesses or 2 or 3 people are helping deal with sin, Երբ որ 2-3 հոգի օգնում են մեղքի հարցերը լուծել, God will be with them and guide them in the process of church discipline. Աստված կօգնի եւ կառաջնորդի իրենց եկեղեցուն կարգապահություն մտցնելու մեջ։ Basic meaning hasn't changed. God promises His presence, Խոստանում է իր ներկայությունը։ but the purpose of His presence is different. Բայց իր ներկայության նպատակը ուրիշ բանի մեջ է։ It's to help us rightly deal with churches. Դա օգնելն է թե ինչպես կանոն բերենք եկեղեցուն։ So you see, it doesn't change the meaning of the text. Ասեք տեքստի It just enriches or deepens our understanding. հարստացում խորհրդում է մեր հասկացողությունը տեքստի։ I once had a student come to me. Մի ուսանող մոտեցավ ինձ, He was taking a preaching class. որ այլ քարոզության դասեր էր վերցնում։ He decided to prepare a sermon on the lady who gave her last 2 coins. Ո այն այլ գնաց մասներով իր վերջի երկու լուման տվեց։ Now that is located in a longer section about what being truly religious is about. Եվ այդ ավելի մեծ հատվածի մեջ է, որի իմաստը այն է, թե ինչա իրական կրոնը ինչու նկային։ But he did his sermon on the lady's generosity or the lady's commitment that drove her to be generous. Բայց իր քարոզը նրա մասին էր, թե ինչ էր կնոջ նվիրվածությունը, որ տարավ ներողություն, ավելի կնոջ արատաձեռնության մասն էր գնում խոսքը։ And the professor said, no, that's a bad sermon. Because the broader context is talking about commitment. Ավելի մեծ կոնտեքստը խոսում է նվիրվածության մասին։ And he asked my opinion. Եվ ինքը հարցրեց, թե ես ինչ եմ մտածում։ I said, do you want to know my opinion about what to do for your class or what to do when you get home and preach in your church? Ես ասի, ուզում ես իմանաս, թե ինչ անես դասի ժամանակ, թե ինչպես վարվես երբ որ գնաս քո եկեղեցուն քարոզելու։ I said, if you want to pass the class, you have to change it to the way the professor wants. Ես ասի, եթե ուզում ես, որ այդ դասը անցնես, դասից չկտրվես, ոնց որ ասում դասը այն կերպով արա։ But in my opinion, you can go home and preach about her generosity and with a clear conscience, and it will be based upon that text. Բայց ես մտածում եմ, որ եթե գնաս քո եկեղեցուն քարոզես կնոջ արատաձեռնության մասին, էլի խնդիր չկա, դա տեքստի վրա է հիմնված։ Because I think the professor made a mistake thinking that the context will radically change the meaning of the text. Որովհետև դասախոսի սխալ ներառումը կայանում, որ կոնտեքստը արմատականորեն կփոխի տեքստի իմաստը։ Her giving those coins was an act of dedication. Եվ իր երկու լուման տալը դա նվիրման գործ է։ But she was generous because she gave her last. Բայց նա արատաձեռն է, որովհետև իր վերջինը տվեց։ And the problem of the Pharisees was that they thought in giving much, they were doing a great thing. Եվ փարիսեցիների խնդիրն նրանում էր, որ իրենք մտածում էին, որ շատ տալով մի մեծ բան էին։ But the text emphasizes she gave her last. Բայց տեքստը նշում է հետևյալը, որ ինքն իր ամբողջը ու իր վերջինը տվեց։ Be careful that you don't take the broad context and change the literal wording of the text. Այսօր պետք չի վերցնել, զգույշ եղեք չվերցնեք ամբողջ կոնտեքստը ու փոքր տեքստը ամբողջությամբ փոխել։ The text enriches our understanding of what is written. The context enriches our understanding of what's in the text. Կոնտեքստը հարստացնում է մեր հասկացությունը, թե ինչ կա տեքստի մեջ։ But typically does not change the basic meaning of what's written in the text. Բայց չի փոխում հիմնական ներողություն չի փոխում այն հիմնական իմաստը, որ կա տեքստում։ So why do we read the context? To make sure we're understanding the text properly. Ինչի համար ենք կարդում կոնտեքստը, որովհետեւ ավելի լավ հասկանանք, թե ինչա խոսում տեքստի մեջ։ Most of the time, what will happen is the following. Շատ ժամանակ հետևյալն է տեղի ունենում։ I'll go, oh, I didn't see that added nuance that was in the text. Ես չէի տեսնում այս նյուանսները, որ սա ավելացնում էր տեքստին։ Or I thought this word meant this, but in the context, there's something else happening.
Կամ ես մտածում եմ, որ սա հետևելն է նշանակում, բայց կոնտեքստները տեսնում եմ, որ ինչ-որ ուրիշ բան է տեղի ունենում։ But the words of the text remain the words of the text. Բայց տեքստի բառերը ունեն տեքստի բառեր։ Does that make sense? Հասկանում եք ինչ եմ ասում։ It also can be opposite, չէ՞։ Դա հակառակն է, չէ՞, որ կան ինչ-որ տեքստ, որ դժվար է հասկանալ ինչ է նշանակում, բայց ամեն ինչի անի բազում ասել են այդտեղ։ Բայց ավելի բարձում է, որ կոնտեքստի մտքի հոսքն է։ Context for that. Yes. Yes. But it really, but still yet, the words of the text remain the words of the text. Yeah, words remain, but so If you can't, if the word, if it's talking about a change of heart, the type of heart change may change, here. Եթե խոսում ես սրտի փոփոխության մասին, այդ փոփոխությունը թե ինչ նշանակում կարող է փոփոխվել։ But the word heart won't suddenly mean dog. Բայց այդ սիրտ բառը շունչ նշանակել է։ You see what I'm saying? Yeah. The basic meanings of those phrases, but it does often helps us understand either for the first time or deeply. Բայց շատ ժամանակ կամ օգնում է որ հասկանան առաջին անգամ իմաստը կամ ավելի խորը կերպով հասկանան թե ինչ նշանակում տեքստ։ And there's a warning. Sometimes the context and the text don't help. Եվ երբեմն մի զգուշացում որ կոնտեքստը չի օգնում տեքստին։ Paul's phrase about the baptism for the dead. Օրինակ Պողոս երբ որ ասում է մեռելների համար մկրտվեցի։ I've read it in context multiple times. Yeah. Yes, context So the idea of whether women cover their heads. Կամ որ կանայք պիտի ծածկեն իրենց մուտքները։ Աղոթքի ժամանակ կամ The historical context helps me. պատմական The literal կոնտեքստը context doesn't help me. բայց խոսքի հենց նամակի կոնտեքստը չի օգնում։ So we will always wind up with some passages that we go, I don't know. Լինելու են որոշ հատվածներ, որ կարդում ենք, չգիտեմ, But thankfully those are very few. բայց շատ հավը որ այդ հատվածները շատ քիչ են։ What did you want to do? Ես եթե ճիշտ եմ հիշում, Օսբորնի գրքում երրորդ սկիզբրակ, Ռանդ Օսբորնի կաթողիկոսի սովետի դա եթե չեմ սխալվում, ինքը այնտեղ ցույց է տալիս, որ կոնտեքստը օգնում է փոքր տեքստը հասկանալու, փոքր տեքստի դետալները օգնում են ընդհանուր կոնտեքստը ավելի լավ հասկանալու։ Այսինքն իրար լրացնող It's a dialogue. It's a dialogue between. Երբ խոսությունը Yeah. And we some of that flow as well. When it comes to the New Testament documents, New Testament books, we need to remember that they were designed to be read aloud. Բայց մի բան հասկանանք, որ նոր պետականանի գրքերը գրված են եղել, որ բարձր կարդացվում, բարձր են։ 90% of the people in the Roman Empire could not read or write. Որովհետև ռոմեական կայսրության ժամանակ մարդկանց 90%-ը չէր կարողանում կարդալ կամ գրել։ Now, the first Jewish people that got saved from the synagogue could read and write. Այդ մարդիկ, ովքեր ժողովարանում էին, այդ փրկվածները կարողանում էին կարդալ գրել։ Gentile slaves that got saved, Բայց հեթանոս թուրքները որ փրկվում էին, simple working people. սովորական աշխատող մարդիկ, So, when we add too many nuances to the text, այնպես որ երբ շատ նյուանսներ են ավելացնում տեքստին, we're expecting more from the text than would have been possible in the ears of the first listeners. մենք ավելի շատ դետալներ ենք սպասում տեքստից, քան որ առաջին լսողները կսպասեն։ So sometimes when I read technical commentaries, Երբեմն երբ կարդում եմ ինչ-որ տեխնիկական I մեկնություններ, think Paul would look at them and go, "What? վերցնազում Պողոսը գտնելիս են ինչ։ What are you talking about? Խոսում։ I didn't need that in mind." Դրանց ոչ մեկին չկա։ This is just my favorite Greek word, so I used it again. Սուլագին զիած հունարեն բառն է դրա համար է օգտագործել։ The Bible was not written by monks sitting in a monastery and writing. Բանականներ ինչ որ վանքում ստաց չեն եղել տեխնիկական բառապաշարով։ Even Paul's writings were written by a busy missionary. Նույնիսկ Պողոսը ինչ որ գրել է, ինքը գրել է որպես միսիոներ։ Who really loved lost people and loved churches. Ով իրոք սիրում էր կորած մարդկանց We need to try to put եւ ourselves in the place of those original people. Այնպես որ պետք է մեզ պատկերացնենք այդ օրիգինալ լսարանի դերը։
because of that, there are some people that in the preparation process, they always listen to at least one audio version of their text. Եվ սրա համար ինչա կարծել է որոշ մարդիկ audio աստվածաշունչ են լսում մինչև բան կանեն հենց կքարոզեն. So to once again be in the place of a believer in the early church and hearing the word of God rather than seeing the word of God. Այդ երբ իրենք հայտնվում են օրիգինալ լսողի դիրքում ով լսում է խոսքը ոչ թե տեսնում. If you have the time to do that, I'd recommend you try it. Եթե ժամանակ ունեք դա անելու խորտ կտամ փորձել. Or have your wife read your text. Կամ թող ձեր կինը կարդա ձեր. I think it's time for a break. 5 minutes, 10 minutes, and then we come back. Answer